Մեր երկրի մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանի հրավերով գործընկեր կառույցի պատվիրակության այցը Արցախ նշանավորվել է նաև Արցախյան հասարակական կազմակերպությունների հետ հանդիպմամբ։ Նման այցելությունները կարևոր են միմյանց ճանաչելու, կապերն ամրապնդելու համար։ Արցախի օմբուդսմենը նշեց, որ այդ հանդիպումները նախընտրում է անցկացնել թափանցիկ պայմաններում, ինչի վկայությունը ուղիղ հեռարձակումներ օմբուդսմենի Facebook-յան էջով։ Արման Թաթոյանը բարձր է գնահատում գործընկերոջ այս նախաձեռնությունը, ուղիղ հեռարձակման հանդիպումներին հետևում են նաև իրենք։ Իսկապես այս կերպ երևում է ժողովրդավարական զարգացման աստիճանը և այս կազմակերպությունների կարևոր դերը։ Ռուբեն Մելիքյանի խոսքով բաց հրավերք չի եղել։ Հրավիրվել են այն հասարակական կազմակերպությունները, որոնք իրենց նախորդ հրավերներին արձագանքել են և այսպիսով ընդունել օմբուդսմենի գրասենյակի հետ համագործակցության առաջարկը։ Առիթն օգտագործելով, Արցախի մարդու իրավունքների պաշտպանը ներկայացրեց այն աշխատանքները, որոնք կատարվել են իր պաշտոնավորման կարճ ժամանակահատվածում։ Շարունակում է աշխատանքը ապրիլյան իրադարձությունների հետ կապված և արդեն շատ մոտ են արդյունքների հրապարակմանը։ Մենք հավանաբար հոկտեմբերի ամենասկզբում կունենանք որոշակի պրոդուկտ կապված դեպքերի վերաբերյալ մեր իրականացված փաստահավաք գործունեության հետ։ Ռուբեն Մելիքյանը խոսեց նաև դպրոցական շարադրության մրցույթի մասին, որն անցկացվում է ինչու են մարդու իրավունքները կարևոր խորագրով, հետաքրքիր նախաձեռնության նպատակն է։ Մարդու իրավունքների գաղափարախոսության և երևույթի վերաբերյալ մեր աշակերտների տեղեկացվածությունը բարձրացնել, նրանց հնարավորություն տալ մտածել և ինչու չէ մեզ բոլորիս հնարավորություն տալ ընտրել առավել տաղանդավոր, առավել շնորհաշատ երեխաներին, հետագայում նրանց օգնելու, ուղղություն տալու և այլնի համար։ Շարադրության մրցույթի գաղափարից տպավորված Հայաստանի օմբուդսմենը հանդես եկավ առաջարկությամբ։ Հատուկ նույնպես ունենալ այսպես մրցանակ և հատուկ վերաբերմունք արտահայտել, առավել ինքնուրույն մտածողություն արտահայտող աշխատանքի նկատմամբ։ Ռուբեն Մելիքյանը խոսեց Արցախի ճանաչվածությամբ պայմանավորված այն դժվարություններից, որոնք առկա են կրթության իրավունքի ոլորտում, միջազգային կազմակերպությունների աջակցության ոլորտում, և այդ բացը լրացնելու համար փորձ է արվում այլընտրանքային միջոցներ գտնել։ Այդ առումով ցանկացած ձեռնարկ կարևոր է ու գնահատելի։ Կարևոր է ակտիվ համագործակցությունը երկու կառույցների միջև։ Համատեղ աշխատանքի արդյունքում արձանագրվել են որոշակի հաջողություններ։ Արման Թաթոյանը բերեց մի օրինակ։ Ապրիլյան պատերազմի օրերին սպանված փոխգնդապետի Ալեքսանդր Արաքելյանի վարորդական օրինակ վկայականը, չգիտես ինչ պատճառներով, կասկածելի հանգամանքներում հայտնվել էր Բաքվի փողոցներից մեկում էին հայտնաբերվել։ Մենք այդտեղ բնականաբար խիստ արձագանքեցինք և միջազգային գործընկերների հետ էլ այդվում ոչ հրապարակային աշխատանք տարանք և կարող եմ ասել, որ արդեն այդ փաստաթղթերը վերադարձվել են ընտանիքի։ Հասարակական կազմակերպությունների հետ համագործակցությունը Արման Թաթոյանը կարևորում է հատկապես իրենց կողմից տարվող փաստահավաք աշխատանքների ժամանակ։ Հանդիպումը շարունակվեց նաև հարցուպատասխանի ձևաչափով, հնչեցին նաև առաջարկություններ։ Գործընկեր կառույցների ղեկավարները խոստացան նմանատիպ հանդիպումներ կազմակերպել նաև հայաստանյան հասարակական կառույցների մասնակցությամբ և պատրաստ են քննարկումներ կազմակերպել կոնկրետ թեմաների շուրջ։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։